մեր ձավոր եւ միջին արևելքի ծնտուկ մինչեւ Եվրոպա վկայում է ոչ միայն կազմակերպիչների ձեռներեցության, գիտակցության եւ իրենց գործի հմուտ ղեկավարման մասին, այլև վկայում է նրանց հայրենասիրության մասին, որովհետեւ մեզ բոլորիս հայտնի է պատմության մեջ բազմաթիվ երկրներ կան, որոնք լինելով մեր երկրի կարգավիճակում այսօր Եվրոպայում իրենց կենցաղով, ապրելակերպով, հնարավորություններով առաջնակարգ տեղ են գրավում. Он имеет и огромное социальное значение, и политическое значение, потому что, езжая в другие страны, люди знакомятся и устанавливают новые дружеские связи, что содействует, конечно, и установлению, и поддержанию мира. Известно, ну, своим черноморским побережьем, своими черноморскими курортами, но потом очень широко развились. Տարին տարվա վրա ճիշտ է ավելի քանակը մեծանում է, նաև որ կապված է թե մեր գործունեության հետ, և թե Հայաստանում տուրիստական ոլորտի զարգացման հետ։ Ինչ երկրներից մի քանի երկիր կնշեք։ Հիմնականում Ռուսաստան, արևելյան երկրներ, Եվրոպա, Միացյալ Նահանգներ, բոլոր երկրներից էլ ունենում ենք։ Իրանից ունենում եք։ Իրանից շատ ավելի ունենում ենք, հիմնականում իրենց տոների շրջանում։ Իսկ այս տեսակ ցուցահանդեսները ինչ որ օգուտ տալիս են զբոսաշրջության զարգացման առումով։ Ինչ որ չափով տալիս են, այո։ Կպատմես այս ինչ իրադարձությունն է, երկու խոսքը։ Tourism Expo-ի այսօր, ամսի 10-ից մինչև ամսի 12-ը լինելու, և Sunchild Eco Tours-ը և Arm Bike-ը դից միասին մասնակցել ենք այս միջոցառմանը։ Eco Tour-եր եք անում։ Eco Tour-եր, ասելով հեծանվարշավ, ձիարշավներ, Jeep Tour-եր, քայլարշավ, էլեկտրոհեծանի վեր ենք բերել։ Հատկապես ինչ նպատակով ենք բերել, զանիվով եւ ունենք մասնակիցներ նաեւ, որ չեն կարողանում հավասար պահել իրանք իրանց, ասենք առողջական կամ ֆիզիկապես այդ կարողությունները չունին, հեծանիվ օգնում է այդ ամենը լիարժեքաներ, կամ ասենք ուզում են տեղավորվել 7 օրով երկար ծուրաներ եւ չհոգնել, կարող են հեծանիվներ, էլեկտրոհեծանիվներ վերցնել։